60-ականներին, երբ որ ադրբեջանական իշխանությունները որոշում են եւ աշխարհիկ եւ հոգեւոր կառույցներն օգտագործել բնակավայր այդտեղ հիմնելու եւ բնակարի կարիքներին ծառայեցնելու համար։ Ինտենսիվ շահագործվել է վանքի ամբողջ ենթակառուցվածքը այդ բնակավայրի կարիքների համար, խոսքը ադրբեջանական բնակավայրի մասին է, եւ նրանք ուղղակի միջավայրը եղծել, ոչնչացրել են շատ բաներ, բայց եկեղեցական կառույցները պահպանվել են մեծավ մասամբ եւ ազատագրումից հետո, Արցախյան առաջին պատերազմում ազատագրվելուց հետո 1999 թվականին սկսվել են վերանորոգման աշխատանքներ, որոնք հաջողությամբ շարունակվել են որոշ ընդհատումներով մինչև 2010-ական թվականներ, եւ Դադիվանքը մինչև 2020 թվականի պատերազմը բավականին լավ, ապահով վիճակում էր, վերանորոգված, թարմ տեսք ստացած եւ իր պատմական լավագույն տեսքի վիճակում էր։ Այս Նախագծի գլխավոր գործընկերն է Converse Bank-ը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։